Ողջույն սիրելի աղջիկներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել iHerb ամերիկյան կայքից իմ կատարած գնումները։ Կայքում ներկայացված են խնամքի և կոսմետիկ միջոցներ, սնունդ, մանկական պարագաներ, նաև վիտամինների մեծ տեսականի, սակայն իմ ամբողջ պատվերը ներառում են միայն խնամքի միջոցներ, ինչպես նաև վրձինների հավաքածու ունեմ այստեղ։ Սկսենք ներկայացնել պրոդուկտները։ Առաջին պրոդուկտը, որ ուզում եմ ներկայացնել, դա Petitvi կորեական բրենդի պաչերն են կոլոիդային ոսկով և կոլագենով։ Այսպիսի գեղեցիկ պակետավորում ունեն նրանք, տուփիկի մեջ գտնվում է գիթառիկ, որի օգնությամբ դուք առանց վնասելու հանում եք պաչերը և տեղադրում աչքերի շուրջ հատվածում։ Հիմա ես բացեմ, ես արդեն այն օգտագործել եմ, ոսկեգույն գեղեցիկ պաչեր են, շատ լավ բնավեցնում են աչքերի շուրջ հատվածը, թարմացնում են, կոնկրետ այս տեսակը ունի նաև կնճիռները հատեցնող հատկություն, սակայն ինձ ավելի շատ պաչերի մեջ դուր է գալիս նրանց թարմեցնող էֆեկտը, բնավեցնող էֆեկտը, մեծ սպասելիքներ չունեմ, թեև կնճիռներ չունեմ, սակայն կարծում եմ, որ պետք չի նրանց հետ մեծ հույսեր կապել, որ նրանք կարող են վերացնել արդեն եղած որը կնճիռներ, կարող են ինչ-որ չափով նոսրացնել, բայց ամենայն դեպս պետք չէ շատ մեծ սպասելիքներ ունենալ պաչերից, նրանք թարմեցնում են, ավելի պայծառ տեսք են տալիս աչքերի շուրջ հատվածին և լավ բնավեցնում են, այսպես։ Հաջորդ միջոցը, որ ուզում եմ ձեզ ներկայացնել, դա կորեական բրենդից է, սա սեմպլ տարբերակն է, Too Good for School բրենդից, կրեմ է 5-1-ում, այն ունի ձգող հատկություն, կնճիռները հարթեցնող հատկություն, հիանալի բազային հանդիսանք տոնային քսուկի տակից, այսպիսի հետաքրքիր կրեմ, ինքը բավականին խիտ է տեքստուրայով, սակայն երբ քսում եք շատ լավ տարածվում է, լավ ներծեցվում է և ծանր զգացողություններ չի թվում, շատ հետաքրքիր կրեմ էր։ Հաջորդը դա տոներ է, ամերիկյան Andalou Naturals բրենդից, որը ուրեմն պատրաստվում է բնական բաղադրիչներով, cruelty free է, vegan է, չեն օգտագործվում մաշկի համար վնասակար և ոչ միայն մաշկի օրգանիզմի համար վնասակար բաղադրիչներ, այս տոները նախատեսված է զգալի մաշկի համար, ինչպես նկատեցիք, տուփիկը բավականին տխուր վիճակում էր, ճմրթված, սակայն կարևոր է, որ պրոդուկտին ոչինչ չէր պատահել տեղափոխման ընթացքում։ Բավականին մեծ ծավալով է 180 միլին, ես այն երկու տարբերակով օգտագործում եմ, կարելի է ուղղակի ցողել դեմքին, կարելի է ցողել բամբակյան դիսկին և այնուհետև նրանով մաքրել մաշկ։ Ինչպես գիտենք, տոներ օգտագործում ենք մաշկի խնամքի երկրորդ փուլում, առաջին փուլի դա մաշկի մաքրում են, այնուհետև տոնուսավորում և հետո շիթիթի և կրեմի արդեն կիրառում։ Շատ գոհ եմ այս տոներից, այն չի կրկնում մաշկը, շատ նուրբ է, հրաշալի վարդի բույր ունի, սակայն այդ բույրը շատ թույլ է արտահայտված և հաստատ որևէ մեկին տհաճություն չի պատճառի։ Շատերը գիտեմ, որ վարդի բույրը չեն սիրում, բայց իրականում շատ նուրբ է այստեղ բույրը և շատ տպավորված եմ այս տոնիկով։ Հաջորդը դեմքը լիվանալու համար գել է, Acure ամերիկյան բրենդից է, այն cruelty free է, պարաբեններ չի պարունակում, սուլֆատներ չի պարունակում, հիանալի բաղադրություն ունի, բացելուց հետո ընդամենը 6 ամիս է օգտագործման ժամկետը, որը խոսում է նրա բնականինների մասին, այն դեռ չեմ սկսել օգտագործել, բայց այս շարքին ծանոթ եմ, brightening շարքն է Acure բրենդի, սպիտակեցնող շարքն է, շատ թարմ բույր ունի այս շարքից ևս մեկ պրոդուկտ եմ ունեցել, այնպես որ բույրին ծանոթ եմ, իդեպ ես բույրերին շատ մեծ տեղ եմ տալիս, շատ մեծ նշանակություն եմ տալիս, որովհետև եթե պրոդուկտի բույրը դուրս չեկավ, ես այն ուղղակի օգտագործել չեմ կարողանում։ Հաջորդը դարձյալ լվացվելու գել է, այս անգամ ծավալը ավելի մեծ է և նախորդի դեպքում 118 միլի էր, այստեղ 150 միլի է, Pacifica ամերիկյան բրենդից է, անանասի, պապայայի բույրով, այն նախատեսված է յուղոտ և կոմբինացված մաշկի համար, իսկ նախորդ տարբերակը բոլոր տեսակի մաշկերի համար էր, հիանալի բույր ունի, նուրբ արտահայտված, հաճելի, շատ շքեղ փրփուր է ստեղծում, շատ նուրբ, հիանալի կերպով մաշկը մաքրում է։ Իդեպ նշեմ, որ ես այս գելերը օգտագործում եմ միայն հիդրոֆիլային յուղից հետո, առաջին փուլով ես
յուղով մաքրում եմ դեկորատիվ կոսմետիկան եւ երկրորդ փուլով արդեն օգտագործում եմ գելիային կամ փրփուրային տարբերակներ, որոնք արդեն մաքրում են առաջին փուլից մնացած արտոթվածության հետքերը եւ մնացորդները։ Այսպես։ Հաջորդը դա վրձինիկ է Wet n Wild brand-ից, որը նույնպես vegan brand է, կոչվում է Crease Brush, այն նախատեսված է ստվերաներկը լավ տարածելու համար, այսպես կոչված ստուշովկայի վրձին է, շատ լավն է, սինթետիկ մազիկներ են, խիտ ուրեմն հավաքված եւ շատ լավ են տարածում ստվերաներկերը։ Եվ իմ ամենասպասված պրոդուկտը այս ամբողջ փաթեթից դա Real Technique brand-ի վրձիններն են։ Այստեղ առկա են 4 վրձին եւ 1 սպունգ տարբեր միջոցների եւ հեղուկ եւ չոր միջոցների տարածման համար, նրանով կարելի է եւ տոնային սուր քսել եւ դիմափոշի քսել, հիանալի սպունգ է։ Մյուս 4 վրձինները ներկայացնեմ, որ ինչի համար է, տոնայինի համար է նախատեսված, նաև կարող եք կոնտուրին անել, կարող եք այտաններ քսել, ունիվերսալ վրձիններ, ես իրենից արդեն իսկ ունեցել եմ, շատ ծանոթ եմ նրա որակին ու շատ ուզում եմ։ Հաջորդը դա highlighter-ի համար նախատեսված վրձինն է, այնուհետև ստվերաներկի տարածման վրձինն է, դարձյալ Crease Brush-ը եւ իմ ամենասիրելի վրձինը այս բրենդից, դա այտաներկի վրձինն է, շատ ուրեմն փափուկ է, դա բոլոր վրձինները սինթետիկ մազիկներից են բաղկացած, շատ հիանալի կերպով տալիս է պրոդուկտը, շատ հավասարաչափ է քսում, իրոք հիանալի վրձիններ են, ես այս բրենդից եւս 2 վրձին եմ ունեցել, ոնց ես հիմա ցույց կտամ, սա ինչպես նշեցի այս նույն վրձինը, ուղղակի մի փոքր դիզայնն է այլը, այն գնել եմ 6 ամիս առաջ, արդեն օգտագործված է, շատ խիտ դասավորված մազիկներ ունեն, որը ցույց է տալիս, որ պրոդուկտը անցնի խորը վրձինի մեջ եւ դրանով դուք միջոցի կորուստ չեք ունենում, այսինքն շատ տնտեսող վրձիններ են եւ մյուսը Duofibra վրձինն է, Duofibra վրձինները դրանք 2 չափսի մազիկներից են բաղկացած, կարճ եւ երկար, ինչպես նկատում եք, սև մազիկները կարճ են եւ ավելի խիտ են դասավորված, իսկ սպիտակ ավելի նոսր են եւ ավելի բարձր են, երբ որ դուք պրոդուկտը սկսում եք իրենով քսել, պրոդուկտը մնում է այս հատվածում, այսինքն այս սպիտակ հատվածում է մնում, որովհետեւ սև մազիկները շատ խիտ են դասավորված եւ պրոդուկտը չի կարողանում ներս անցնել։ Եվ դարձյալ շատ քիչ կորուստ է ունենում պրոդուկտի, հիանալի վրձին է, այն արդեն 5 տարի է օգտագործում եմ, բայց տեսքից կարծես չես ասի, ընդհանրապես այստեղ տառերն են ջնջվել անվանման, սակայն որակ ուղղակի հրաշալի է, շատ գոհ եմ այս վրձիններից, իդեպ նշեմ, որ Հայաստանում այս վրձիններին կարող եք հանդիպել, բայց նրանք այստեղ բավականին թանկ են, միայն այս վրձինը ես տեսել եմ 9300 դրամով, իսկ ես ամբողջ կեփը գնել եմ ընդամենը $17, այսինքն ավելի մատչելի, քան կարելի է դարձնել մեկ վրձին միայն այստեղ Հայաստանում։ Այնպես որ խորհուրդ կտամ անպայման փորձեք հիանալի վրձինները, դեպ այս վրձինները կարծում եմ շատերը տեսել եք հայտնի բլոգերների վիդեոներում, իրոք այսպես ասած մատչելի ու որակյալ վրձիններ են։ Ես եւս մեկ փաթեթ եմ սպասում iHair կայքից, որը կարծում եմ մի քանի օրից արդեն այստեղ կլինի, Հայաստանում կլինի, այնպես որ կպատրաստեմ ձեր համար եւս մեկ վիդեո իմ պատվերների վերաբերյալ։ Շնորհակալություն։